Ես կարծում եմ, որ վերջին ամիսներին Վազգեն Մանուկյանը անթաքույց արտահայտվել է երկրում տեղի ունեցող քաղաքական գործընթացների, իրադարձությունների մասին, հստակ իր այսպես համակրանքն է հայտնել նախկին իշխանությունների նկատմամբ, իսկ նա 98 թվականից սկսած Ռոբերտ Քոչայանից, Սերժ Սարգսյանից տարբեր պաշտոնների առաջարկներ է ստացել, նշանակումներ է ստացել, և կարծում եմ, որ այդ բոլորը պատահական չէ, և քանի որ Վազգեն Մանուկյանի նշանակումը տեղի ունեցել 2018 թվականի սեպտեմբերին, իսկ օրենքը ասում է, որ այդ հարցին, նրան պաշտոնանք անելու հարցին կարելի անդրադառնալ միայն 1 տարի անց, կարծում եմ, որ նաև համատեքստը հաշվի առնելով և փաստը, որ անցյալ շաբաթ ես հանդիպեցի Նաիրի Հունանյանին և իմ 2 ժամ տևած զրույցի ընթացքում մի քանի այսպես արձանագրումներ եղան, հիշատակումներ եղան Վազգեն Մանուկյանի մասին Նաիրի Հունանյանի կողմից, և ես նորություն ասած չեմ լինի, երբ քննվում էր հոկտեմբեր 27-ի գործը դատարանում, այս մասին բազմաթիվ անգամներ խոսվել է, նրա գնահատականը որպես ռոմանտիկներ, ռոմանտիկների խումբ, նրա բնորոշումը Նաիրի Հունանյանի հրոսակախմբին, կարծում եմ, այսօր ավելի ու ավելի ակտուալ ու հասունացած է դարձրել հեղափոխությունից հետո, որպեսզի այդ կարևոր մարմնում մենք ունենանք ավելի չեզոք, ավելի անաչառ, ավելի խոհեմ Հայաստանի ապագային միտված որևէ գործիչ,